Աբանայիր, թուրանացու նման եմ ես, ինչ կասես։ Այդ տարազով դու դեպքերից ազատ կանցնես, իսկ խանդակով կառաջնորդեմ ես քեզ առաջ։ Աղջիկ ես քաչ։ Մեր ցեղի մեջ վախկոտ չկա։ Իմ եղբորն եմ, ուզում օգնել։ Գերի է նա։ Քեզպես քույր աղջիկ, որ քեզ նմանի չի ծնել հնուց արգանն Իրանի։ Դե, առաջնորդի։ Խնջույք են սարքել։ Ինչ կա որ, վաղը Սոհրաբի համար քեֆն այդ կդառնա հարատև խավար, և նա կմեռնի։ Խոսքը դաժան է, ինքդ առավել։ Այդ երբվանից ես, քեզ կարեք ցանքի թույնով վարակել։ Հենց այն օրվանից և գուպարի մեջ ցած գցեց յուտ և խնայեց ինձ, և իմ եղբորն էլ չզրկեց լույսից։ Իսկ դու նրան կգթաս արդյոք։ Ոչ։ Ես շրթվել եմ լինել անողոք։ Հապա ինձ լսիր իմ շող ու շաղիկ։ Իրանի կանանց ծաղկոնյաց ծաղիկ։ Կուրացել ես դու, դեղնել է հոգիդ, թող տեղը մնա։ Դստրիկ իմ անգին։ Գիտես որտեղ է կանացի հոգին։ Ասա։ Ձեր սիրո կրքի պռնկին։ Իսկ ես կուզեի, որ հոգիդ լիներ, գիտես թե որտեղ քաղցրիկ իմ ասպետ։ Մայր Իրանի հետ։ Ապրես իմ ասպետ։ Գնանք աղջիկս, ժամանակ չկա։ Գիտեսություն Ռոստամ Զալին։ Դուրեկան է, և անկասկած կուրքն է կանած։ Գնա, փնտրի քո եղբորը։ Դե աղջիկս, գնա։ Դու մնում ես։ Թող քիչ մնամ։ Զարմանալի է, թեև կին չեմ ես, բայց իմ հոգին էլ եղավ կեսվեկես։ Անզուգական է Սոհրաբն իր սրով, զորավար անհավտ և քաջակորով։
Պահիր դանակդ, զերծ եմ կապանքից։ Լոք մի բանով է շղթայել նա ինձ իր ազնիվ խոսքով, ամբասիր վարքով։ Գիտենք։ Ես խապել չեմ կարող նրան։ Թեկուզ և բաց է ուղին փրկության, փախչել չեմ փախչի։ Բայց ինչ էլ լինի պետք է որ դավեմ հանուն Իրանի։ Քույր, քիչ է մնում թե հոգիս մարի, չեմ ուզում նրանք մտնեն գուպարի։ Նա մի հսկա է, երկաթե մի սար, զույգ չեն հավասար։ Ախր տարիքը իր գործը կանի։ Այո, դժվար թե մնակ ընտանի։ Հազար ափսոս։ Դժբախտ պատանի։ Մազերը ճերմակ պատանի գտար։ Ով է պատանի։ Սոհրաբը։ Գրողը տանի, Ռոստամը, ահա թե քույրիկում պիտի գտաս։ Եվ չմոռանաս, որ պատերազմ է։ Երբ կինը սրտով սիրում է մեկին, լքում է տունը, ծախում հայրենին։ Պապանձվիր։ Վարկ դուր, որ իմ եղբայրն ես։ Ղղջուկ։ Ղղջուկ դու խելապակաս։ Դե բարյա մնաս։ Քույր, սպասի։ Դե սպասի, մենք ծնվել ենք նույն ծնողից, արյուծ հորից։ Դե բաց թող ինձ։ Ներով եղիր։ Սասման պահին ես մոռացա, որ արյուծի ծնյալ զարմը արյուծ է միշտ։ Միևնույն է այդ կորյունը էք է թե ոչ։ Բաց թող ներեցի։ Դե հասկացի, որ նույն մտքով և միաբան մենք բռնել ենք հենց նույն ճամփան։ Վախենում եմ, որ հսկաներն այդ հանդիպեն։ Դու էլ նույնպես։ Ուրեմն արի այնպես անենք, որ մահացու այդ բախումը քույրին քեզ հետ մենք խափանենք։ Համաձայն ես։ Քեզ հետ եմ ես։ Ինչ եղավ քեզ։ Մեկն ինչ-որ տեղից, որ և խոժորված հետևում է ինձ։ Ով և որտեղից։ Այն սյունաշարից։ Մեկն ինձ է նայում հայացքով շանթում, փոթորկում է ինձ, հոգիս տրատում։ Հեյ դու, լսեցիր, կերոնն առյապ տես։ Ով էլ որ լինի իսկույն կբռնես։ Ոչ, թող կյանքն ընթանաս ընթացքի, կուզեմ իմանալ, առանց բժանքի և կախարդանքի։ Որն է դավանենք, կյանքը, թե չարքը։ Չէ, չեմ գնա։ Լկտյան ասում, ոնց ես հանդգնում։ Թող այդ համբագին, հարպել է, գինին խպել է գանգին։ Ինքս կտեսնեմ, թե ով կա այնտեղ։ Լավ, շատ բարի, ով էլ որ լինի, իսկույն կլանի։ Եղբորդ տեսար։ Հետո կասեմ քեզ, շուտ արա գնանք։ Թող քիչ էլ նայեմ։ Զարմանալի է։ Երբ որ նայում եմ այս թուրանացուն,
Հառնում է իմ մեջ ինչ-որ հարազատ մի հիշողություն։ Սևերուն համար ուշք դարձած համակ, ինչու ես այդպես նայում շարունակ, ով ես դու, ասա, անծանոթ եկվոր, ասա մի տեսնենք, ինչ է հարկավոր, խոսի։ Ռոստամ, օ հրաշք, ամենակարող երկնավորն է քեզ, իր բարի կամքով շնոր բերել մեզ, եկել ես այդտեղ անվախ, մենակ, դե իմացիր, որ Սոհրաբն է միակ։ Դժոխքի զավակ, 20 տարի է այն օրից անցել, սակայն իմ դեմքը դեռ չի մոռացել։ Ինքս էլ գիտեմ, որ այդ Սոհրաբն է ոսոխնի միակ, որ նշնչում է երկյուղ և հարգանք։ Հրիկ, գրանք։ Քեզ ուզում էի բարին ավետեմ, իսկ դու չթողիր խոսքս ավարտեմ։ Սոհրաբ պատանին, իր հոր քաչ որդին, Սոհրաբ, ուր է Սոհրաբը, կանչե բազվիր։ Ինչ պատահեց քեզ։ Օգնություն կանչեց Ֆրանացին, և ես ձայնը մարեցի, հավիտենապես։ Երկենով անհակ, դաշույն ես նրա սրտի մեջ թողի որպես իշատակ, գնանք։ Իմ խնամարկու արևը հանգավ։ Մեր պիղծ թշնամու ստոր գողունի զարկիսն են գդավ, քաուսն էլ լինի։ Երթվում եմ անմար վրեժիս թույնով, վերջ կտամ նրան հենց նույն դաշույնով։ Հեջիր, այժմ դու կարող ես միայն ցույց տալ Ռոստամին։ Կուզեմ ճանաչել տեսքը արտաքին։ Նկարագրիր, թե իմ թշնամին ինչ վահան ունի եւ ինչ նշան կա նրա դրոշին։ Շահի դրոշին ոսկե արյուծ է, իսկ Ռոստամզալի Ռոստամի վիշապին խեղդող երկաթեներ բան։ Հավատում եմ քեզ, բայց եթե խապես արևս վկակով վերջը կգա։ Այնուն վրան է ջերմակ դրոշին արյուծի պատկեր, թաթերը պարզած ոսկե արևին։ Քեյքաուրս շահի։ Իսկ այն դրոշը, որ ունի կապույտ վիշապի պատկեր։ Զորապետ Թուսի։ Իսկ դեսանագուն այն դրոշակը, որ պատկերում է երկու գազազատ ու բախվող վագրեր։ Գիվն է։ Իսկ այն կարմիր արծվի պատկերով։ Քաջ Բահրամինն է։ Իսկ այն լաջվարդը հողազը վրան։ Դա էլ գուդարվն է։ Հապա Ռոստամը։ Ռոստամն ուր է։ Միայն չխապես։ Խորհուրդ եմ տալիս, ասպետի նման ճիշտ պատասխանես։ Ռոստամն ուր է։ Դու նայիր նրան։ Խանդակի եզրին թառած մի վրան։ Ու շողշողում է կանաչ դրոշակ, վրան էլ արյուծ վիշապին դրած զորեղ թաթի տակ։ Թող խաչե հոգիս սուտը սրբագույն։ Այնտեղ նստած է ինչ-որ դյուցազում, գուցե հենց նա է, Ռոստամը քաչ, դրոշն է կանաչ։ Ոչ, նա չէ Ռոստամը, դրոշն է կանաչ, բայց այն վիշապին արյուծը իր ձախ թաթով է ճզմում, Սոհրաբ ոչ թե աջ։ Իսկ այդ քաջնով է։ Չգիտեմ։ Ասա։ Երբեք չեմ ստի, կուզես գլխատի։ Ստում ես հեջիր։ Անկեղծ եղիր դու այս անգամ։ Կռվելու ենք լուսաբացին։ Ցույց տուր քաջին այդ անվանի։